այսպես հումանիտար օգնության համար Մարգարայի կամուրջի բացումը հայկական դիվանագիտությունը փորձեց ներկայացնել, որ տեսեք, արդեն մենք հասել ենք այնպիսի իրավիճակի, որ բացում են կամուրջը, էս ենք անում, դրա համար Թուրքիան էլ, ԱՄՆ, Ադրբեջանն էլ շատ խիստ պատասխանեցին եւ Թուրքիայի պաշտոնյաներից չեմ հիշում որ մեկը, երկու պաշտոնյաներ ավելի ոչ առաջնային էշելոնի ասացին, որ Հայաստանի այս այսպես քայլերը չեն համապատասխանում իրականության եւ իրենց մեծ հիասթափություն է սպասում, եթե նրանք մտածում են, որ այս ճանապարհով կհասնեն Թուրքիայի հետ հարաբերության հաստատման։ Կրկնում ենք, Հայաստանը պետք է Ադրբեջանի հետ կարգավորի բոլոր հարաբերությունները Ադրբեջանի բոլոր պահանջների լույսի ներքո, նոր դրանից հետո մենք կմտածենք Հայաստան-Թուրքիա հարաբերությունների մասին, սահմաններ բացելու։ Այնպես որ սա, ես կարծում եմ, անլուրջ դետալ է եւ անլուրջ, ուրեմն, պահվածք է ցույց տալու համար դիվանագիտական ինչ-որ հաջողություն։